հարգելի падգամավորներ, պետք է խոստովանեմ, որ դժվար է կողմնորոշվել, թե ինչ ձևաչափով կարող է հանդես գալ քաղաքական մարմնի առջև բարձրագույն դատական մարմնի թեկնածուն։ Հանդես գալ տեսական ելույթով մտավախություն կա, որ կվերածվի ձանձրարի դասախոսության։ Հանդես գալ ծրագրային ելույթով, կարծում եմ դատավորի համար ծրագրային ելույթը տեղին չէ, քանզի դատավորի ծրագիրը, անկախ նրանից, թե որ դատական աճանում է պաշտոնավարում կամ պաշտոնավարելու, միայն մեկն է, այն է կայացնել արդար, անաչար, խղճի մտոք դատական ակտեր։ Ձեր դատին գործող դատավորը կարող է ներկայանալ բացառապես իր կայացրած դատական ակտերով, ձևավորած դատական պրակտիկայով և իր վարքագծով։ Ներկայացնել իմ պատկերացումները արդարության և արդարադատության վերաբերյալ կրկին գործող դատավորի համար տեղին չեմ համարում, որովհետև այդ պատկերացումները արտացոլված են դատավորի դատական ակտերում։ Վերջիններս պատկերացում են տալիս ոչ միայն դատավորի մասնագիտական կարողությունների մասին, այլ նաև թույլ են տալիս պատկերացում կազմել, թե տվյալ դատավորը որքանով է հավատարիմ բարեվարկության կանոններին, ինչ արժեքների և անձնական հատկանիշների կրող է։ Ուստի նախընտրելի ձևաչափ այս ելույթի ինձ համար գործնական ելույթն է, այսինքն կփորձեմ ներկայացնել այն հիմնախնդիրները, որոնք դատական համակարգում առկա է և որոնց լուծումը հիմնականում օրենսդրի լիազորությունների տիրույթում է։ Թեև կարող է այդ առումով կրկնվեմ պարոն Բեդևյանի հետ, ամեն դեպքում կցանկանայի նաև այդ խնդիրների վերաբերյալ իմ տեսակետը ներկայացնել։ Համար մեկ խնդիրը դատական համակարգում դատարանների ծանրաբեռնվածության խնդիրն է, դրանից բխող մի շարք ածանցյալ բացասական հետևանքներով։ Առաջի բացասական հետևանքը դա ողջամիտ ժամկետում գործերի քննության իրավունքի խախտումն է։ Ցավոք այսօր մենք ունենք մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռ ընդդեմ Հայաստանի Հանրապետության, որով արձանագրվել է մարդու իրավունքների և հիմնարար ազատությունների պաշտպանության կոնվենցիայի 6-րդ հոդվածի խախտում, հենց ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի խախտման հիմքով։ Ընդ որում հարկ է նկատել, որ եվրոպական դատարանը ձևավորել է հետևողական այն մոտեցումը, այն իրավական դիրքորոշումը, ըստ որի կոնվենցիայի մասնակից պետությունները չեն կարող վկայակոչել իրենց ներպետական դատարանների ծանրաբեռնվածությունը որպես ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի խախտում, հաշվի առնելով, որ կոնվենցիայի մասնակից պետությունները ստանձնել են պարտավորություն իրենց դատական համակարգերը կազմակերպել այնպես, որպիսի երաշխավորվի ողջամիտ ժամկետում գործի քննության իրավունքի արդյունավետ իրացումը։ Անվիճելի է, որ նաև դատարանների ծանրաբեռնվածությունը բացասական ազդեցություն է ունենում դատարանների աշխատանքի, դատական ակտերի արդարադատության որակի վրա։ Հետևաբար անհրաժեշտ է ձեռնարկել որոշակի քայլեր, ներդնել որոշակի մեխանիզմներ, որոնք կմեղմեն դատարանների ծանրաբեռնվածությունը, այդ թվում ավելացնելով դատավորների թվաքանակը։ Նշեմ, որ Եվրոպայի խորհրդի անդամ պետություններից դատավորների ամենաքիչ թվաքանակն ունեն Հայաստանը, Վրաստանը, Էստոնիան։ Հաշվի առնելով, որ վարչական արդարադատության ոլորտի դատավոր եմ, կփորձեի ներկայացնել 1-2 առաջարկ այն միջոցառումների վերաբերյալ, որոնք առկա են վարչական արդարադատության ոլորտում ծանրաբեռնվածությունը մեղմելու համար և նաև որոնք պահանջում են օրենսդրի միջամտությունը, համապատասխան օրենսդրական փոփոխություններ են պահանջում։ Մասնավորապես վարչական դատարանի ծանրաբեռնվածությունը մեղմելու միջոց կարող է հանդիսանալ վարչական կարգով բողոքարկումը որպես վարչական դատարան դիմելու պարտադիր պայման։ Այս պայմանը համապատասխան օրենսդրական փոփոխությունների արդյունքում այսօր կիրառվում է միայն ճանապարհային ոստիկանության վարչական ակտերի առնչությամբ։ Այդ փոփոխությունը օրենսդրական արդեն իր դրական արդյունքները տվել է և դրա արդյունքում կարելի է նաև այս պայմանը կիրառել այլ վարչական մարմինների կողմից կայացվող վարչական ակտերի նկատմամբ։ Երկրորդ միջոցառումը, որը կարելի է կիրառել
մեղմելու համար վարչական արդարադատության ոլորտում դատարանից անհրաժեշտությունը հետևյալն է. Շարունակաբար մենք խնդիր ունենք, որ շարունակաբար վարչական մարմինները կրկնում են այն նույն խախտումները, որոնք վարչական արդարադատության մարմինները տևական ձևավորված, հետևողականորեն ձևավորված իրենց դատական պրակտիկայով արձանագրել են։ Ուստի անհրաժեշտ է օրենսդրորեն ամրագրել այնպիսի մեխանիզմներ, որոնք կստիպեն վարչական մարմիններին գործել դատարանի հետևողականորեն ձևավորված դատական պրակտիկային համապատասխան։ Հաջորդ խնդիրը, որին կուզեի անդրադառնալ, վճռաբեկ դատարանի կառուցվածքի խնդիրն է, հաշվի առնելով, որ դուք պատգամավորներդ ամենայն հավանականությամբ նաև որոշում պետք է կայացնեք այս հարցի վերաբերյալ, հաշվի առնելով, որ շրջանառության մեջ է գտնվում դատական օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծ, որը նախատեսում է Հայաստանի Հանրապետության վճռաբեկ դատարանում ստեղծել առանձին վարչական գործերով մասնագիտացված պալը։ Այսօր մասնագիտական շրջանակներում բուն քննարկումներ են այն հարցի շուրջ, թե արդյոք անհրաժեշտ է վճռաբեկ դատարանում ունենալ վարչական գործերով առանձին պալատ, թե ոչ։ Այսինքն բովանդակային առումով հարցադրումը հետևյալն է. արդյոք անհրաժեշտ է, որպիսի վարչական արդարադատության ոլորտում մասնագիտացումը հասցվի վճռաբեկ դատարան։ Դատական համակարգում ցանկացած մասնագիտացում հետապնդում է հետևյալ նպատակը. ապահովել որոշակի կոնկրետ տեսակի գործերի քննության, որակի և արդյունավետության բարձրացում։ Այս նպատակը մեծապես իրացվել է 2008 թվականին վարչական դատարանի ստեղծմամբ, վարչական արդարադատության մասնագիտացված մարմնի ստեղծմամբ։ Բերեմ մի պարզ օրինակ. 2004 թվականից Հայաստանի Հանրապետությունում գործում է վարչարարության հիմունքների և վարչական վարույթի մասին ՀՀ օրենքը։ 2006 թվականի, երբ մեկնարկել էին ապագա վարչական դատարանի դատավորների թեկնածուների վերապատրաստման դասընթացները, գերմանացի գործընկերների այն հարցին, թե արդյոք այս օրենքը կիրառվել է որևէ դատարանի կողմից, որևէ դատական ակտում, պարզ դարձավ, որ այս օրենքը իր գործողության 2 տարվա ընթացքում որևէ դատական ակտով և որևէ դատավորի կողմից չի կիրառվել։ Իսկ այսօր այդ մասնագիտացման շնորհիվ այս օրենքը ամենօրյա կիրառման օրենք է ոչ միայն վարչական արդարադատության մարմինների, այլ նաև վարչական մարմինների կողմից։ Սակայն մասնագիտացումը ամբողջապես չի ծառայի իր վերը նշված նպատակին, եթե այդ մասնագիտացումը չապահովի դատական բոլոր այցաններում։ Միջազգային փորձի ուսումնասիրությունը վկայում է, որ որպես կանոն մասնագիտացումը արտահայտվում է բոլոր դատական այցաններում։ Կհանդիպեք միջազգային փորձում դեպքեր, երբ մասնագիտացումը արտահայտված է միայն բարձրագույն դատական այցանում, սակայն արտահայտված չէ ստորին այցանի դատարաններում, բայց այնպիսի օրինակ, ինչպիսին Հայաստանի Հանրապետությունում է, երբ մասնագիտացումը արտահայտված է ստորին այցանի դատարաններում և արտահայտված չէ բարձրագույն դատական այցանում, որևէ երկրում նման օրինակ առկա չէ։ Ուստի այս հարցի վերաբերյալ որոշում կայացնելիս կխնդրեի նաև հաշվի առնել միջազգային փորձը։ Այսքանը, շնորհակալություն։ Շնորհակալություն տեխնացուին հարցերի համար հերթագրում։ Հերթագրվել է 3 պատգամավոր, Ագնես Ախամայան, խնդրեմ։ Շնորհակալություն Տիկին Հակոբյան, հարցս նույն է։ Դուք հիմնական խնդիրը թիվ 1 նշեցիք, ծանրաբեռնվածությունը, իսկ խնդիր չէ, երբ գործադիրի ղեկավարը միջամտում է դատական իշխանության գործունեությանը, ինչպես է գնահատում 2019 թվականի մայիսի 20-ի Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, որով կոչ արվեց շրջափակել դատաների մուտքերը և ելքերը, ինչպիսին էր ձեր վերաբերմունքը, դրա կամ բացասական անտարբեր, շնորհակալություն։ Հայաստանի Հանրապետության դատական օրենսգրքի 4-րդ հոդվածը ամրագրում է դատավորի գործունեության
հետևյալ սկզբունքը, գործունեության հիմքում ընկած ապա քաղաքականացվածության սկզբունքը։ Այս սկզբունքի լույսի ներքո գնահատելով Վճռաբեկ դատարանի դատավորի ընտրության ներկայիս ընթացակարգը, իմ կարծիքով այս ընթացակարգը խոցելի է, թեև այս ընթացակարգով այսօր ներկա եմ այստեղ, եւ այդ խոցելիությունը մասնավորապես պայմանավորված է նրանով, որ ապակաղաքականացված մարմնում ընտրվող թեկնածուն հանդես է գալիս քաղաքական մարմնի առջև։ Ուստի, որպիսի կարողանամ հաղթահարել այս իմ համար թերի տար այս ընթացակարգում, այստեղ գալուց առաջ ես անխախտ որոշում եմ կայացրել ձեռնպահ մնալ բոլոր այն հարցերի պատասխանելուց, որոնք իրենց բնույթով քաղաքական են, պահպանելու համար այն սկզբունքը, որը ամրագրված է դատական օրենսգրքի 4-րդ հոդվածում։ Արձագանք։ Ձեր գործընկերը քաղաքական որակեց այդ քայլը Նիկոլ Փաշինյանի շրջափակելու դատարանների մուտքերը եւ ելքել։ Գիտում եք արդյոք։ Ես ձեր հարցին պատասխանեցի արդեն։ Հաջորդ հարցը Արուսյակ Ջուլակյան։ Հարցը հանում է Վիգեն Խաչատրյան։ Ես հարգելով ձեր սկզբունքը եւս իմ հարցը կհանեմ, որովհետեւ ըստեյության վերջում կպարզվեր քաղաքական հարցը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, հարցերը սպառվեցին։ Կարող եք զբաղեցնել ձեր տեղը։ Հարգելի գործընկերներ, այժմ ընդհանուր մտքերի փոխանակության ժամանակն է։ Մտքերի փոխանակության համար առաջարկում եմ հերթագրվել։ Հերթագրում։